Նախքան խոսքը ասելու ուզում եմ մենք բոլորով մեր խոնարհումը հայտնենք այստեղ ներկա գտնվող մեր նահատակ հերոս զավակների ծնողներին, ընտանիքներին, մեր հայրենիքի հայրերին և մայրերին, թե Գեղարքունիքի տարածաշրջանից և թե ընդհանրապես ողջ Հայաստանի տարածաշրջանից, Արցախից, մեր բոլոր սիրելի ծնողներին, հայրերին և մայրերին, և մեր հայացքը դեպի երկինք մեր բոլոր տղաներին իրենց առջև ուխտով ու երդումով։ Այո, մեր ողջույնները մեր խոնարհումը։ Նախքան դարձյալ որևէ բառ ասելը, այստեղ ուզում եմ մեր զորակցությունը հայտնել երեք այսօր այլևս բռնապետական ռեժիմ կոչվածի խաբեություններով լեցուն և կարած գործերով պայմանավորված արդեն իսկ քաղ կալանավոր դարձած մեր տղաներին մեր զորակցությունը հայտնել Դավիթ Համբարձումյանին, Ժորա Ավետիսյանին, Գնել Պետրոսյանին և Մեսրոպ Եսայանին, ում տնային կալանք են տվել։ Վերջինս Մեսրոպը նաև երեք երրորդ զավակն է ունեցել և հիմա տնային կալանքի մեջ է։ Մարդկանց մեղադրում են, երիտասարդ տղաներ են, նրանցից ոմանք պատերազմով անցած, մարդկանց մեղադրում են խուլիգանության մեջ, զանգվածային անկարգություններ անելու մեջ, մոռանալով, որ այդ բոլորի պատճառը հենց իրենք են։ Մինչև այսօր որևէ ոստիկան գոյություն չունի, որի նկատմամբ որևէ մեղադրանք կամ որևէ վարույթ է սկսել, երբ նրանք 40-50 հոգով ծեծել են պատգամավորի, երբ ծեծել են կամ քաշ են տվել և ծեծել են գյուղատնտեսության նախկին փոխնախարարին, Աշոտին Հարությունյան, նախորդը Աշոտը Սիմոնյան, երբ ոտքերով քայլել են երիտասարդի երեսի վրայով Արմանի Սարգսյան, և այսպես շարունակ, բազմաթիվ գործեր, մեկ ոստիկան չկա, որի նկատմամբ որևէ ձևով, որևէ կերպով, կամ վարույթ, կամ մեղադրանք, որևէ բան գոյություն չունի։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ մեր կյանքը ամբողջությամբ վտանգված է, որ մեր կյանքը ոչ միայն արտաքին վտանգների ներքո է գտնվում, այլև և առավել ևս ներքին վտանգների։ Մենք այս օրերին այցելել ենք տարբեր գերատեսչություններ և փաստել, որ դրանք չեն գործում ընդհանրապես, ոչ ասելիք ունեն, ոչ անելիք ունեն, վերջինը մարդու իրավունքների պաշտպաններ, նայել բացարձակ քար լռություն։ Այսինքն մեր քաղաքակետներից մեկն ասում էր, այն ավտորիտարիզմ կոչվածը, որ ժողովուրդի իր համար ապրումը, ավտոնոմ կարգով, այսպես կոչված իշխանությունն էլ իր համար ապրում ավտոնոմ կարգով, ոչ մի կապ չունի երկրի հետ, բացարձակ, անելիքներն էլ ինչը չգիտենք, մի ասֆալտ անել, այն էլ այնպիսին, որը չի դիմանում ոչ մի բանի։ Այստեղ լինելը մեկ նպատակ ունի, ժողովուրդ ջան, ես մոտ մեկ տարի առաջ այս մեր սահմանագծի վրա եմ եղել, մեր դիրքերում, որտեղ նաև խաչքար են կոչել մեր տղաների նախաձեռնությամբ, և ամբողջ իմ հայացքի ներքո եղել են մեր սահմանները, ինչպես այսօր արդեն պարոն Դանելյանն էլ ասեց, ամբողջ ճանապարհը անցնելուց մտածում էի, թե 4 տարի առաջ մենք ուր էինք, 5 տարի առաջ ուր էինք, 6 տարի առաջ ուր էինք, ինչպես էինք այս ճանապարհը անցնում, մինչև հիմա ցուցանակները կան, Ստեփանակերտ, Մարտակերտ, Քարվաճար, Դրմբոն և այլն, ինչպես էինք մենք այս ճանապարհը անցնում, հիմա ինչպես ենք անցնում, ուր էինք գնում այս ճանապարհով, հիմա ուր ենք գնում, և այսպես շարունակ,
Ինչ էր այս ճանապարհի վրա տեղի ունենում, հազարավոր մարդիկ էին անցնում դառնում, հիմա ինչ է լինում, մարդկանց կենսագործունեությունն էր զարգանում, խանութներ էին կառուցում, ծառայության վայրեր էին կառուցում, ամբողջ ճանապարհի եզերքով ու կողքերով մարդիկ որոշակիորեն նաև իրենց սոցիալական պայմաններն էին ապահովում, կենսագործունեությունն էին զարգացնում, հիմա ինչ է տեղի ունենում. Եվ այս բոլորը տարբերությունը չտեսնելը առարկայորեն շոշափելի, պարզապես կամ դիտմամբ խուլ լինելն է կամ կույլ լինելն է, ուր էին սահմանները մինչև հիմա, առաջնագիծը որտեղ էր 4-5-6 տարի առաջ, հիմա որտեղ է, այս բոլոր արոտավայրերը քիչ առաջ նախին համայնքապետի հետ էի խոսում, իր թղթով հանձնված, վավերացված հողերը այլևս թշնամու ձեռքում են, իրավունքով, մարդկանց իրավունքով հողերը, մեր երկրում, մեր երկրի հատվածները ուղղակի, խոտար կլինեն, արոտավայրեր կլինեն, ուր են դրանք բոլորը, որտեղ են, ովը վերահսկում այդ բոլորի վրա, սա երբ ես Տավուշից եմ գալիս, 10 տարի Տավուշը եղել է Հայաստանի ամենաերկար սահմանագիծը, ամենաերկար, ամենապաշտպանված, Վարդենիսում կամ այս տարածաշրջանում մի փոքրիկ հատված էր ընդամենը, հիմա ինչ է դարձել, հիմա ամբողջությամբ սահման է դարձել, եւ այն էլ չգիտենք ինչ կարգավիճակով, այդ պատճառով երբ մեր շարժումը սկսում ենք Տավուշն անուն այրենիքին, հենց գաղափար այն էր, որ ամբողջ մեր Հայաստանի Հանրապետությամբ մարդկանց ցույց տալու, նկարագրելու, թե ինչ աղետի առջև են իրեն գտնվում, եւ ոչ միայն աղետի մեջ են գտնվում, այլև այն սպասվող աղետը, որ գալիս է, տեսեք կեղծիքն ու երկերեսանությունը, երբ խոսում են սահմանազատման, սահմանագծման մասին, սկսում են Տավուշից, քանդում են բոլոր բնագծերը եւ անդրադառնում են 90-ականներին տեղի ունեցած դեպքերին, որով մենք ազատագրել ենք մեր տարածները, մինչդեռ հենց այստեղ մեր աչքերի առջև ընդամենը 2.5 տարի առաջ, 2 տարի առաջ տեղի ունեցածը քառակուսի կիլոմետրով զիջված, ոչ մեկ դրա մասին չի խոսում, ընդամենը 2-2.5 տարի առաջ է դա տեղի ունեցել, մինչդեռ Տավուշում 90-ականների սկզբին, հիմա եթե սա բարեմտությունը, եթե ճիշտ է սա, այս ամբողջ սահմանազատման և սահմանագծման գործընթացը, ինչու չեն սկսում այստեղից, ինչու չի նահանջում թշնամին հետ գնա, ասելով, որ սա բարեմտությունը, նախ այստեղից սկսենք, հետո մնացածը, ինչու ոչ, մարդկանց կյանքը վտանգի տակ ապրելով, դա բարեմտությունը, որևէ վարկյան ուզենան, որևէ վարկյան, չեմ ասելու, որ կարող են ներխուժել, միգուցե չկարողանան, վստահաբար չկարողանան, բայց կյանքը դժողքի վերածել կարող են, ինչպես արել են տևապես, մենք տեսել ենք դա, Տավուշը մենք ապրել ենք դա, ապրել ենք կրակոցներն էլ, ամեն ինչն էլ ապրել ենք, տեսել ենք, կրել ենք, դրա համար գիտենք, թե այս աղետը ինչ է նշանակում, ասում էր 2.5 գյուղ, ավելի հիմա պարզումա 4, զիջեցինք, տեղը ստացանք ռիսկերի նվազեցում, ժողովուրդ, սա աբսուրդ էլ չի, սա հանցագործությունը, հիմա դուք այստեղ ապրում եք, այս գյուղերում, ռիսկերի նվազեցում ինչ է նշանակում, նշանակում ասենք 10-ատ էին կրակում, 10-ը փամփուշտ էին կրակում, հիմա կարողա 4-ը կրակեն, հա, դա է նշանակում ռիսկերի նվազեցումը, դիմացը անգամ չեն ուզում ռիսկերի այսպես կոչված վերացում, այլ պարտադրում են այն, ինչ ցանկանում են, եվ այս անարգանքը միայն իշխանավորներինը չի, միայն նրանցը չի, ով գնում են, հանդիպում են, խոսում են, ինչ ասում են, անում են, այս անարգանքը մերնը, այս անպատվությունը լայն իմաստով մերնը, եվ այդ պատճառով ենք մենք ոտքի կանգնել, մեզ ինչ ասես ասում են, ինչ ուզեք ասում են, բայց լեզուները պապանձվում է մի բառ ասելու, այստեղ կանգնած մեր թշնամին են, հենց հիմա այստեղ, ես վերևից հիմա մեզ ասկում են, լեզուները պապանձվում է մի բառ անգամ ասելու,
մի բար, բայց մեզ նրանց ովքեր ասում են մենք պատիվ ենք ուզում, հայրենիք ենք ուզում, նրանց ովքեր ասում են մենք հաշտություն ենք ուզում մեր լայն հասարակական իմաստով, նրանց ովքեր ասում են մենք արդարություն ենք ուզում, ճշմարտություն ենք ուզում, ուզում ենք որ թշնամությունը մեր տներից վերանա, ատելությունը մեր կյանքից հեռանա, ուզում ենք արժանապատիվ կայուն հզոր պետություն ունենալ, ուզում ենք որպեսի աշխարհը մեզ հետ խոսի, ոչ թե մեզ վրա խոսի, մեզ ինչ ասես ասում են։ Եվ սա այն իրականությունն, այն անպատիվ իրականությունը, որի մեջ մենք բոլորս ապրում ենք, շատ հաճախ էլ չգիտակցելով։ Այսօրվա մեր այցը մի նպատակ ունի։ Նախ գալու, տեսնում եք, Հայաստանի տարբեր շրջաններից մարդիկ կան այստեղ, ովքեր եկել են նաև, վստահ եմ, ոմանք նաև առաջին անգամ են այստեղ, ովքեր եկել են նաև շոշափելի կերպով զգալու, ապրելու, տեսնելու այն ամբողջ աղետը, որ բերվել է մեր գլխին։ Եվ մեզ համար միանշանակը, որ այս ստի ճանապարհը պետք է կտրվի, այս արյունակամությունը պետք է կտրվի, ինչ գինել այն պահանջելու լինի մեզանից։ Մենք կանգնած ենք վճռական օրերի առջև, շատ վճռական օրերի առջև, կանգնած ենք հայրենիքը մաս-մաս հանձնելու առջև, ոմանք այս ստախոսի գլխավորությամբ ետ չեն կանգնելու են ճանապարից, որը իրենց պարտադրված է ժողովուրդ, ոչ թե բանակցված, պարտադրված։ Դուք ցանկանում եք որպեսի պարտադրված իշխանության պարտադրանքի ներքո ապրեք, ցանկանում եք այդպես։ Որևէ մեկը ուզում է իր կյանքը անարգված շարունակել ապրել, անպատված ապրել։ Եվ այս ամբողջը դրա մասին է, բացի իր իրավական, օրինական ճանապարից, նաև իր բարոյական, հոգևոր, արժեքային իմաստով։ Եվ մենք առաջին օրվանից հրճակել ենք ասելով, որ սա ճշմարտության հաղթանակը պիտի դառնա ստի նկատմամբ, ստի և ստախոսի։ Մենք միասին պետք է մեր կյանքից վերացնենք ամբարտավանությունը, փնթիությունը, անկարգապահությունը, պետք է մեր կյանքը օժտենք նոր որակներով, ամեն մարդ պատասխանատվություն կրելու զգացումն ունենա, չլինի խեղճ, թշվառ, ճկված, ճզմված, անխնամ, լքված, անտերության մատնված, թե հոգով մատնված, թե ֆիզիկապես մատնված, չլինի որևէ ձևով տարանջատում սոցիալական խնդիրների մեջ, սրանք երկար ճանապարհ անցնելու պատմություններ են, բայց հնարավոր է նրանք իրականացնել և իրացնել։ Ես մեր գյուղերում շատ եմ եղել, գյուղի պատկերը մենք մեզ ընդհանրապես դրել ենք այն թշվառության նկարագրի մեջ, գյուղի ճանապարհները պետք է քանդված լինեն, տները պետք է տանիք չունենան, քանդված լինեն, փողոցները ավերակ, ամեն ինչը մի քանի կարգով ավելի ցածր, ամեն բանը, բայց դա մեր կյանքի որակը չի, մեր մտածողությունը չի, սրանք ամբողջությամբ գլխի վայր պիտի փոխվեն։ Մենք նաև պիտի ցանկանանք, որ այդ որակը փոխվի, մեզ անպայմանորեն մատուցելու չպիտի կոչված լինեն մարդիկ, այլ մենք ցանկանանք, որ դրանք փոխվեն, մենք ցանկանանք, որ այլ կարգի երազու տեսիլք ունենանք կապված մեր կյանքի հետ։ Ժողովուրդ ջան, մեծ ուրախությունը այսօր այստեղ ներկա գտնվելը, թեպետ և նաև մեծ թախից, որովհետև ինչպես ասացի,
Ընդամենը տարիներ առաջ այստեղ որևէ կերպով սահմանի ոչ էլ վտանգի զգացում կար։ Մենք հանգիստ ապրում էինք։ Հիմա բոլորս դարձել ենք ոչ միայն սահմանապահ, այլև դարձել ենք այդ սահմանը ամբողջությամբ կրողներ։ Ես գիտեմ, որ այսօր ուսուցիչների, պայմանագրային զինծառայողների, նրանց ընտանիքների որոշակի իմաստով կանչել են, խոսել են, նկատողություններ են արել երևի, փորձել են վախեցնել, մեր արցախցի ընտանիքներին են փորձել վախեցնել, որ այսօր չգան հավաքի։ Ինչու չգան հավաքի, հիմա ես հրապարակային ասում եմ, ինչու չգան, որովհետև ուզում են արժանապատիվ կյանք ունենալ, որովհետև ուզում են, որ ազատվեն ձեր անպատիվ ներկայությունից ու կյանքի վրա պարտադրանքից, դրա համար, որովհետև ուզում են հաշտություն ունենալ կյանքում, ուզում են ճշմարտության մասին վկայել ու ապրել, ուզում են ազատության մեջ գործել, որովհետև ուզում են թշնամությունն ու ատելությունը հեռացնել, սրա համար չգա։ Ես վստահ եմ, հիմա լսում են այս մարդիկ, ուշի ուշով հետևում են, սպասելով, թե մենք ինչ ենք անելու կամ ինչ ենք ասա, հա, բարձրանալու ենք Սարը, ուշ բան չենք անելու, գնալու ենք են լերը, ասենք ես մեր հողեր են, դուրս եկեք ստերից, այդ ենք անելու։ Մենք ամսի 9-ին հավաքվելու ենք Հանրապետության հրապարակում, ժամը 6:30, մեզ համար առանցքային նշանակություն ունեցող իրադարձությունը, և շատ կարևորը, որպեսզի մենք մեծ թվերով ներկա լինենք։ Ինչու է կարևոր, ես ամսի 9-ին կասեմ, բայց մինչ այդ ուզում եմ մեր սիրելի քույրերին և եղբայրներին նկարագրել, ասելով, թե ինչ փուլեր ենք մենք անցել։ Առաջին փուլը Կիրանցից, Տավուշից հասել ենք Երևան, որը նաև տեղեկատվական իմաստով շատ կարևոր էր, հավաքելու մարդկանց շատ կարևոր էր։ Երկրորդ փուլը այն մայիսի 9-ից հետո ընկած մինչև մայիսի 26 հատվածներ, որտեղ մենք տևական հանդիպումներ ենք ունեցել քաղաքական միավորների, կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների, մշակույթի արվեստի գործիչներ, իրավաբաններ, բժիշկներ, բարձր տեխնոլոգիաների մասնագետներ և այլն, տարբեր ոլորտների ու շերտերի մեր սիրելի հայրենակիցների հետ, փորձելու տեսնել նաև, վերարտացնելու այն մեծ ներուժը, որ մեր կյանքում գոյություն ունի։ Ամսի 26-ից հետո երրորդ փուլն է սա, և վճռական փուլը, որով մենք այցելել ենք պետական հաստատություններ, ևս մեկ անգամ արդեն ժողովրդային ներկայությամբ, փաստելու համար, որ այս մարդիկ ոչ միայն չեն աշխատում, այլև թշնամի են ուղակի, բոլոր շերտերով են թշնամի, արտաքին գործերի մեջ են թշնամի, ներքին գործերի մեջ են թշնամի։ Քաղաքացիների հանդեպ ունեցած վերաբերմունքով են թշնամի, թե ինչու են թշնամի, տեսեք, մարդկանց երիտասարդների ձերբակալել, կանանավորել են, նորից եմ կրկնում, ոչ մի ոստիկան չկա որևէ ձևով, որևէ գործով անցնելու, չկա, ուղղակի չկա, կարծես նրանք գոյություն էլ չեն ունեցել, մարդու իրավունքների պաշտպան, լուր, քար լռություն, չկա, և այս ինստիտուտներով ենք անցել, փաստելու, վկայելու համար, ևս մի անգամ, որ այդ բոլորը կապված են մեկ մարդու քմաճույքի հետ, ինչպես նա կասի, այդպես էլ նրանք կանեն, կասի վեր թռեք, վեր կթռնեն, վարի չեք, վար կիչնեք, բայց այդ բոլորը ոչ թե այդպես պարզ, այլ շաղախված շատ 3-4 արգանի հայհոյանքներով, սա մեր երկրի այսօրվա դեմքն է, պատկերը, անարգանքը և անպատվությունը։ Եթե մենք ուզում ենք սա սրբել մեր կյանքից, մաքրել մեր կյանքը,
Ողնաշարը շտկել մեր, մեր ճակատը սրբել, եւ նաեւ օտարների աչքի առջեւ ասել, որ մենք մեռած ժողովուրդ չենք, չենք վերջացել դեռ, մեր կյանքը դեռ մեր ոտքերի վրա մենք շարունակելու ենք պատվով ու արժանապատվությամբ, անկախ բոլոր փորձանքներն ու փորձությունները, ինչ որ կախված են, ինչ որ իրենք բերել են մեր գլխին, եթե ուզում ենք այդպես լինի, մեր վճռական գերլարումով ուղղակի մկանների, սրտի, հոգու, մտքի բոլոր տեսակի, թե հոգևոր արձակումների, թե ֆիզիկական արձակումների, թե մտավոր արձակումների դեմ մենք պիտի գործենք, գործենք անխափան, գործենք առանց կասկածելու։ Եվ այո, ամսի 9-ը մեզ համար չափազանց կարևորը, որը պատրաստություն է լինելու մեր մյուս քայլի եւ հուսամ վերջնական ու հաղթական քայլի։ Այստեղ շատերը լսել են իմ ասածները տարբեր առիթներով կամ ոմանք, բայց ուզում եմ ասել մեր սիրելի Գեղարքունյաց շրջանի մեր սիրելի հայրենակիցներին. Սա մեր ոտքի կանգնելու պատիվը վերստին վերագտնելու պատմությունն է։ Ես շատերի համար զարմանալի, ինձ համար եւս, ինչու եմ փողոցում, ինչու եմ հրապարակում, ինչու եմ այս պահին հրաժարվել իմ ողջ ծառայություններից հոգևոր, ինչու անցնում ենք այս ամբողջ ինքնամաք, ինձ համար ինքնամաքրման այս ապաշխարության շրջանով, այդ բոլոր լուտանքներին, ծաղրանքներին, չգիտեմ ինչերի միջով, այո, ես հանձն եմ առել դա անելու, հանձն եմ առել դա անելու, առաջին հերթին մեր տղերքի առջև մաքուր գտնվելու ճակատով ու աչքերով, որոնք ինձ համար ու ձեզ համար իրենց կյանքն են դրել հայոց պատմության զոհասեղանին, առաջին հերթին նրանց համար։ Նրանց ընտանիքների համար, որոնք այդ հաղթանակի տեսիլքով են ճանապարել իրենց զավակներին եւ ասել են, որ մենք ենք ձեր զավակները, մեզ օրհնեք, որպեսզի մենք մեր կյանքում չսխալվենք, մեր ուխտից, երդումից դուրս չգանք, չդառնանք անպետք եսակենտրոն, միայն փողի եւ փորի համար ապրող մարդիկ, որ չասենք դե մեզ այդ կապ չունի, դե հիմա ինչ անենք։ Ոչ, երկրորդը այն հայրենիքի համար, որը մեզ համար մեր կյանքում եղել է սրբարան եւ պաշտամունք, որը մեզ համար մեր աստվածա տուր հայրենիքն է, որը մեզ համար մեզ սնուցել է, պահել է, մեծացրել է, ամեն ինչ տվել է, օրհնության աղբյուր է եղել, եւ հիմա տնքումը մեր պատճառով է տնքում մեր իսկ հայացքի ներքո։ Մենք ինչ ենք ժառանգելու եւ կտակելու սերունդներին, ինչ, ինչ ենք անելու։ Ասել եմ, միշտ պատմությունը նայեք 20-30 տարի հետոից, նայեք ընդեղ մեզ տեսեք ժողովուրդ, ընդեղ նայեք ու այսօրը տեսեք այս ողբերգությունը այնտեղի աչքերով, սերունդների անեցքի աչքերով տեսեք, սերունդների նզովքով տեսեք։ Թող յուրաքանչյուր մարդ այդպես մտածի, որ այսօրվա մեր այս կամ այն ըմբռնումներն ու մտածումները մեր անձնական շատ հաճախ գերադրական աստիճանի, որ մեզնից ավելի մտածող չկա, սրան չեմ սիրում, նրան չեմ ավանում, նրա աչքի վերևը ունկ կա, նրանն էլ ակնոց, մազերը լավ չեն, հագուստները մի քիչ ծուռ են, ինչ անուն ասես փակցրել ենք իրար, ինչ ուզել ենք ասել ենք իրար, միայն մի բան չանելու համար, հայրենիք չազատագրելու, հավատարիմ չլինելու համար, ինչ պայման ասես դրել ենք մեր առջև եւ ինչ պատճառ ասես բերել ենք, հիմա էլ նույնը, հիմա էլ նույնը, առանց ամաչելու ենք եւ դա անում, այնքան
Հպարտ տեսքով ենք ասում, կարծես մենք աշխարհը վերջացրել ենք։ Ժողովուրդ, հիշեք, այս օրը ինչ կլինի, վաղը ինչ կլինի, ես չգիտեմ, ավելի ճիշտ գիտեմ, ռետորաբանությամբ եմ ասում, չգիտեմ, բայց 20 տարի հետո, եթե այսօր մենք չհաղթանակեցինք, ճշմարտությունը չհաղթեց, 20-30 տարի հետո, որ մեզանից շատերը չեն էլ լինելու անգամ, չգիտեմ ինչ են դառնալու, սերունդները մեզ նզովքի տակ են պահելու, այնպես ինչպես մենք այսօր օրտնում ենք մեր 90-ականների սերունդներին, ասելով, որ մեզ ինչ հայրենիք ընծայեցին, ազատագրված հայրենիք ընծայեցին, անվտանգ հայրենիք ընծայեցին, երբ խոսում ենք հաղթանակած սերունդ լինելու մասին, խոսում ենք ինչ վեհությամբ, ինչ պատմություններով, մեր Արցախով եւ մեր ընդհանրապես, մեր ողջ կյանքով, այդպես էլ հակառակը սերունդները մեր մասին են խոսելու, ասելու են այնքան թշվառ էին այս մարդիկ, որ ոչ մի բան չկարողացան անել, հազար պատճառ բերեցին, որպեսի որևէ ձևով իրենց պատիվն ու արժանապատվությունն ու հայրենիքը չպաշտպանեն։ Սա է լինելու սերունների նզովքը, բայց ես չեմ ուզեցել և չեմ ուզում այդ նզովքի տակ մտնել, ես ուզում եմ, ինչպես միշտ ասել եմ, այդ օրհնությունը ստանալ, օրհնված գնալ այս կյանքից։ Եվ եթե մարդ կա, որ այդպես է մտածում, ուրեմն այս ճանապարհից այլ տեղ խոտոր տարբերակ գոյություն չունի, մենք ենք և մեր հաղթանակը, դրանից այն կողմ ուրիշ բան չկա։ Ես ասել եմ, պատրաստ եմ ամեն ինչի, ամեն ինչի, բացարձակ ոչինչ չկա ես կյանքում, որ ինձ կարող եմ որևէ ձևը վախեցնել, չկա, մահվան աչքերի մեջ էլ հազար անգամ նայել եմ, բայց նայել եմ նաև այն տղաների աչքերին, որոնց ես ձեռքերը ուղարկավորել եմ, այո, դա էլ եմ տեսել, և ինձ եմ տեսել այդեղ, բայց ոչ այդ փառքով ու պատվով, այլ հատկապես անարգված։ Այն փառքն ու պատիվը, որ իրենցն է, ես այդ պահին տեսել եմ, բայց ինձ պատկերացրել եմ այդ նույն կարգավիճակում, բայց անարգված, անպատված։ Ես չեմ ուզում այդ օրը տեսնել, այդ օրը ունենալ, և վստահ եմ, որ ամեն արժանապատիվ հայ մարդ նույն կերպով է ապրում, նույն մտածումն ունի։ Այսօր շատ տպավորիչ է, ժողովուրդ ջան, այո, տարբեր շրջաններից, տարբեր վայրերից, մեր հայրենակիցները եկել են մեր սիրելի Սոտքի, Կուտականի, Կուտի, ընդհանրապես Գեղարքունյաց շրջանի մեր սիրելի եղբայրներին և քույրերին աջակցելու։ Սա է հայության իսկատիպ նկարագիրը, պատմությունը, անբաժան, անգույն բոլոր գույներով, անբաժան, իրար տեսնելուց իրար գկվելու, գրկելու ցանկություն ունենալու, իրար տեսնելուց իրար աչքերի մեջ, ինչպես ասել եմ միշտ բանաստեղծի խոսքով, դրախ տեսնելու, ոչ թե դժոխք, իրար տեսնելուց ոչ թե իրար քցելու մասին մտածելու, գողանալու մասին մտածելու, այլ հակառակ իրար պատիվ տալու մասին մտածելու, սեր տածելու մասին մտածելու, օգնելու մասին մտածելու, վեր բարձրացնելու մասին մտածելու, ոչ թե վար քաշելու մասին, որ ինքը բարձրանա։ Սա այդ նկարագիրն է ամբողջական, հավաքական նկարագիրն է, և մենք այլ տարբերակ չունենք կյանքի, այլ տարբերակ չունենք, մենք կարող ենք տարբեր լինել իրար գաղափարներով, մտքերով, կողմնորոշումներով, եթե կուզեք, բայց իրար նկատմամբ չենք կարող ոչ թշնամություն, ոչ էլ ատելություն ունենալ, չենք կարող գաղափարների պատճառով իրար չսիրել, իրար ատել նույնիսկ, չենք կարող, այն նորայց, մի քիչ խփեի,
Նայում եմ ընդհանրապես շուրջս եմ նայում, Երևանում լինի, Գյումրիում լինի, որովհետեղ այստեղ լինի։ Մեր կյանքի ամենա, ինչ ասեմ, ամենամեծ ուժն եմ տեսնում։ Տեսնում եմ համառ կրվող, պատիվ ունեցող մեր գյուղերի բնակիչներին, որոնց ես ուղղակիորեն անկեղծորեն ասած, ուղղակիորեն մեծ-մեծ հարգանքից բացի գրեթե պաշտամունքի հասնող հարգանք ունեմ։ Այդ մենք ամեն ինչ, ամեն ինչ պետք է անենք, որպեսզի գյուղը ամենաբարձր աստիճանի վրա լինի։ Գյուղ չկա, երկիր չկա, կրվողնել է եղել գյուղացին, սնում տվողնել է եղել գյուղացին, երկիր պահողնել է եղել գյուղացին և գյուղը։ Բայց ինչպես ասել եմ միշտ, մեր կյանքի դժբախտաբար այդպեսը, մեր կյանքի առաջնայնությունները դարձել են մեր կյանքի 10-րդ նշանակություն ունեցող արժեքները։ Մենք չենք կարողացել խորքային էութենական էությամբ ամբողջ գնահատել այն, ինչ որ ունենք։ Ինչ պատճառ կա, օրինակ, մեր սիրելի գյուղացիների համար այստեղ ապրելու։ Ինչ պատճառ կա։ Ոչ քաղաքային կյանքի շքեղությունը կա, ոչ այն զբաղումները կա, ոչ մի բան չկա։ Ուրիշ ինչ պատճառ կա, որ մարդիկ այստեղ ապրեն։ Մի կողմից թշնամու կրակ, մի կողմից իրենց բոլոր դժվարությունները։ Ինչ պատճառ կարող է լինել մեր հողնը, մեր սխրանքը, մեր պատիվնը, մեր շիրիմներն են, մեր արյունը, մեր ժառանգությունը, մեր հավատարմությունը, սրանք են արժեքները, ժողովուրդ ջան, սրանք։ Եվ այդ բոլորի վրա պետությունը կոչվածը տասնապատիկ, հարյուրապատիկ անգամ մարդկանց կյանքը դարձնելու կենցաղային սոցիալական իմաստով ամենաբարձրը, ամենաբարձրը, արժանի կյանք դարձնելու, ոչ թե ամեն ինչ թողնելու մարդկանց ուսերի վրա, ասելու ոնց կարող եք յոլա գնացեք։ Ես այո, գյուղական կյանքով շատ եմ ապրել, շատ եմ գնացել եկել մեր գյուղերը, տևապես և մեծապես ցավ եմ ապրել, և նաև ծրագրեր ենք ստեղծել, որպեսզի մեր բոլոր խնդիրները դառնան հնարավորություններ մեզ համար, ոչ թե խնդիրները բեռ դառնան, այլ խնդիրները, ինչ դժվարություններ ունենք, դառնան հնարավորություններ, դրանք բոլորը շրջվեն գլխի վայր, ոչ թե մնան բեռ մեր վզին, կքած պահելու համար մեզ։ Նայում եմ շուրջս, տեսնում եմ արվեստագետների, մտավորականների, բարձր որակով, բարձր արժեքով, տեսնում եմ քաղաքական գործիչների, ամեն մեկը մի ճանապարհ անցած, կյանքի բազմաթիվ ելևէջումներ տեսած, ամեն ինչ տեսած, նայում եմ շուրջս, տեսնում եմ կամքով օծված և օժտված մարդկանց, տեսնում եմ մարդկանց աչքերի մեջ հույսի, լույսի զգացում, ջերմություն եմ տեսնում, այս ամեն ինչը տեսնում եմ ու ասում եմ, բա մենք ինչ ենք այսքան խեղճ ապրում, ինչ ենք մենք այսքան մոլորված ապրում, որովհետև պետությունը պետք է նպատակ ունենա, օրակարգ ունենա, ընթացք ունենա, իսկ ամենակարևորը գնահատի իր քաղաքացիներին, իր ժողովրդին, որտեղ մարդիկ կլինեն ազատ, հասարակությունը կլինի արդար և ժողովուրդը կլինի աստվածասեր։ Սա է մեր ուղեցիրը, նպատակը։ Այսօր այս շարժման առաջնագծում նաև երիտասարդներն են մեր կանգնած, մեր երիտասարդները, նրանցից արդեն ինչպես ասեցի, երեքը հիմա հենց հիմա կալանքի տակ են, տարբեր մասնակիտությունների մեջ հմտացող երիտասարդներ, համալսարանական, համալսարանն ավարտած, աշխատանքների մեջ գտնվող տարբեր, բարձր որակավորում ունեցող, այս ուժը ուր է կորելու մեր երկրից։
Սա մեծագույն ներուժն է մեր կյանքի։ Եվ մեծերի փորձառությունը եւ երիտասարդների ուժը, այս համադրությունը պիտի դառնա մեր պետությունը, ոչ տարանջատումը, ոչ սերունդների բախումը, այլ սերունդների փոխ լրացումը։ Եվ ես վստահ եմ, որ մենք կունենանք այն պետությունը, ինչպես Թումանյանն էր ասում, ուր ձգտում է մեր հոգին։ Եվ սա էլ ասեմ ու ամփոփեմ, միշտ հիշեք, սիրելի ժողովուրդ, մեր իղձերը, երազանքները պետք է ավելի մեծ լինեն, ավելի շատ երկար լինեն, եւ այն ավելի ճիշտ, քան մեր ապրած տարիներն են, սահմանափակ թվով տարիները։ Եվ այդ իղձերի ու երազանքների իրականացման ճանապարհը հենց այսօրով է նաև պայմանավորված։ Հետևաբար ամսի 9-ին ժամը 6:30 երեկոյացող ժամին մենք հանդիպելու ենք Հանրապետության հրապարակում, որպեսզի այլևս մեր կյանքի սրբագրման նոր էջը սկսենք։ Աստված օրհնի բոլորին, շնորհակալություն բոլորին։